Արեմյան Հայաստանի Պետական Հեռուստական լրի հերթական թողարկումն է բարձրացել զին։ Ազգային խորհրդի նախագահ Արեմյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ այցելած է Մուսալերին հուշահամալիր։ Արմենա Գաբրայանյան հարգակի Թուրքիա մատուցած իր մարտականին Գերման Սահակյանը։ Հայկական լեգիոնին 105-ամյա գնվիրվածքի դաժողով։ Արեմյան Հայաստանի կառավարությունը գրավելու զում հանդիպումին։ Հայերու ցեղասպանության ընթացքը քողացված արվեստին քորցերում եւ վնասած հաճոստանը վիրվածքի դաժողով Գալիֆորնիայի մեջ։ Համլետով Սեփյան եզակի հավաքածուն Երևանի մեջ պիտի ցուցադրվի պիտարական թանգանը բահվող անհայտիցուն արձանը։ Հայկական լեգիոնի ստեղծման 105-ամյա գինգաբակցությամբ Արեմյան Հայաստանի առաջին նախագահ Արմենա Գաբրահամյանին գլխավորած պատվիրագությունը Արեմյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանի ուղեկցությամբ այցելած է Մուսալերան հերոսամարտին հուշահամալիր։ Ծաղիկներ խոնարհած հերոսամարտին 18 նահատակներն ուշագոթողը և ծովակալ լույի թարտիշ դույի թուրենին կիսանդրին։ Պատվիրակությունը կանգի առած նաև հայ-ֆրանսիական թարավոր բարեկամությունը խորհրդանշող աղբյուր Շարժանին քով, որ փորագրված է Մուսալերցիների փրկության մասնակցած ֆրանսացի նավաստիներուն անունները։ Հուշահամալերին դարած քյուրերը կանգի են առած նաև արային ճակատամարտը նահատակված 23 հայրենիներուն հիշատակը հավերժացնող հուշակարին քով։ Հիշեցնենք, որ 1915 թվականում Սալերին փրկիչները անդեսելով հայերին ոչնչացնելու եւ հայաբնակ դարածքները լքելու երիտրուկական ծրագիրը 40-ը շարունակատեղի թիմադրության ցույց տվեցին թուրքական ճոկատներուն, 3 անգամ հետ մղելով կանոնավոր փարագին հարցակումները։ Մեծ գորուսները գրած թուրքական փարագը փոխելով մարդավարությունը շճաբադես լերը, ֆրանսիական ռազմական նավի նավաստիները ցածելով գամի խաչին թրոշ օկնություն մակակրության փրկված հայերուն տեղափոխած էին Կիպրոս, այնուհետև Եգիպտոսին Պորտ Սայդ նավահանգիստ։ Ասնախացանությունը գրեթե զուգարաբար միացան է բրիտանական նավեր ընդհանուր արմամբ փրկել 4200 մուսալերցիներու գյանք։ Տեղահանված հայերը փնագություն հաստատեցին Լիբանանին մեջ, այն ճարքյուղը, իսկ մնացածը ապաստան գտան Հայաստանին մեջ հիմնելով Մուսալեր գյուղը։ 1 փետրվարին Արեմյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ այցելած է Մոխրաթաղի բարձունքներով վերակրավումին համարմղվող թեժմարտերուն ատեն զոհված Մանուկ Սարգսիսին Սահակյանն վիրված հուշարձանը։ Մանչե Մանուկ Սարգսիսին Սահակյան հրամանատար Լեոնիդ Ազգազյանի քաջ սանը չոկատին հարգված ազատամարտիկներ, ով միշտ աչքի կընկներ արծվին նման շեշտագի ու անվրեպ հարվածներով։ Իր վերջին մարտը Մանուկ իր մարտական ինգեներուն հետ անկնկալիք բերել մեծ ականակ ճշնամին անցնելով քրոհի մարտեն գավարտի մերձի վերներու հաղթանակով, սակայն հաղթանակին փեքրան քջի ճաշագեր ճշնամին քնդակ են զոհված Մանուկը։ Նա ապրեց ընդամենը 23 տարի, Արմենա Գաբրահամյան ուշարձանին մոտը սավ։ Մանուկ ինգած էր ինձ մեկ քանի մետր հեռավորության վրա, ես երբեք չեմ մոռնար Մանուկը։ 1 փետրվարին Արեմյան Հայաստանի Հանրապետության Երևանյան ներգրավչության գրասենյակը տեղի ունեցավ Գիտաժողով նվիրված Հայկական լեգիոնի ստեղծման 105-ամյակը։ Միջոցառման ընթացքում Արեմյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենա Գաբրահամյան հանգամանալիս ներգրավված է Հայկական լեգիոնի փառավոր պատմությունը։ Գիտաժողովին տեսատարբերակարգ Վեստրամնյա TV-ին YouTube-յան էջը։ Արեմյան Հայաստանի կառավարությունը կհրավիրի մասնակցելու Արեմյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 13-րդ ամյակը նվիրված Զում հանդիպումին։ Հանդիպումը տեղի պիտի ունենա 2024 թվական 2 փետրվարին Փարիզի ժամանակով 18:30-ին, Երևանի ժամանակով 21:30-ին։ Հանդիպման թեման Արեմյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 13-րդ տարեդարձը։ Զում հանդիպումը գլա հայերենով։ Westwood, California համասանի Los Angeles-ի մասնաճյուղին մեջ գործող խոստումը հայկական հիմնարկը կդեղեկացնե, որ հիմնարկին հայեր ու ցեղասպանության ուսումնասիրության ծրագրին կազմակերպությամբ 10 փետրվարին տեղի պիտի ունենա հայեր ու ցեղասպանության ընթացքին գործված արվեստին գործերուն եւ վնասուց հատուցման միջված գիտաժողովը։ Գիտաժողովը մղիճուժներ Բրով Հեղնար ու Աթեն Փաուի եւ Պրով Մայքլ Բազիլյարի առաջնորդությամբ սկսած նախաձեռնությունը, որը նպատակն է հայեր ու ցեղասպանության ընթացքին գործված արվեստին գործերուն վերադարձ ապահովելու համակարգը կոյացնել։ Գիտաժողովին ընթացքին տեղի պիտի ունենա վավերագրական ֆիլմի ցուցադրությունը սրահի մեջ ներկայացման համար, ներկայացումը ցարտ կադրված աշխատանքներու մասին եւ երկու քննարկումներ։ Գլխավոր փառախոսն է Թեդ Սթյուարտ Ազնաթաթը, իլյուստներու պիտի ունենա նաեւ իրավակետներ Լորեն Ֆիլդերը եւ Ռենտլ Շիոնբուրգը, ինչպես նաեւ հետախուզ դրակրող Սիմոն Մաղաքյան։ Գիտաժողովը տեղի պիտի ունենա համասարանի Ֆաուլեր թանգարանի Լենարդ սրահին մեջ առավոտյան ժամը 10-ին մինչեւ երեկոյան ժամը 5-ը, արձանագրելու համար խնդրվի սրահ ժամանի լարավոցյան ժամը 9:30-ին։ Գետաժողովին նարցանց է դվելուն կամ հավելյալ տեղեկություններուն համար այցելել գայքեջ։
Հարկևս մեկ անգամ հիշեցնել, որ ինչը կվերաբերի Արևմտյան Հայաստանի տարածքը, այս ցեղասպանության ատեն գործված բոլոր գործերում են Արևմտյան Հայաստանի կառավարությունը իրավունք ունի ստանալու բոլոր վերադարձումներով եւ գանփոխադրություններով։ Ֆրանսիա բնակ հավաքորդ Համլետ Հովսեփյան ժամանակին ճամփորդ է։ Արևմտյան Հայաստանի հարուստ մշակութային ժառանգությունը ներգրավող անոր եզակի հավաքածուն ալի գերբ կբացահայտի հայ վարպետներուն երևակայությունը եւ ճաշակին սահմանները։ Համլետ Հովսեփյան 2012 թվական 15 օրը Արևմտյան Հայաստան Գիլիգիա կայցել է։ Համլետ Հովսեփյան անունի մեջ դրամը կգտնե ըստ Համլետին իր քովը հայտնած քուրդը միտումնավոր է գցած։ Դրամը բավականին մաշված էր, բայց որոշ տարեր ընթերնելի էին, հայերեն նմանեցնելով Համլետը վերցուցած է։ Արտգետեմին դված հարցազրույցին ատեն Համլետ Հովսեփյան ասաց է. «Երբ ուխտականացությունը վերադարձա, սկսեցի համացանցալ փնտրել անունի մեջ հայտնված հայատարտերամներ ու պատմությունը, սակայն ցավոք ոչինչ չգտա»։ Ավելի ուշ բարձեցի, որ դաշիր ծորագետին տարածքը գիլիգիա հայերի կողմեն հայտնված հայատարտերամ են զատ, Փակատունյաց թագավորության շրջանը ոչ անի, ոչ էլ բնակավայր հայատարտերամներ չեն հատված։ Հետաքրքրություն ավելի մեծը ցավ ինժեներոս խորհրդով դրամը ցույց տվի Հայաստանի պատմության թանգարանի դրամագիտության բաժնի պատասխանատուն, ըստ որի վրա ցավը ռուանդային կողմեն 13-րդ դարը հատված դրամ է։ Վրացական դրամը մայրաքաղաքանին մեջ այս ամենը շատ հարցեր ծնեց ու Ֆրանսիան վերադառնալուն պես սկսեցի հին հայկական դրամներ փնտրել։ Առաջին համացանց աշխովս ընկան Կիլիգյու հայկական թագավորության ժամանակաշրջանը հայտված նմուշները։ Հիմնական մատչելու հասանելի են կինը կսկսի 10 դոլարեն։ Ինչ կվերաբերի Կիլիգյու հայկական իշխանության օրոք հատված եւ մեզի հասած ցագավաթիվ դրամներուն, ապա ոնց քին աջուրները կքերազանցե 50 հազար դոլարը։ Որմը հերթական պատրտուքին ատեն արծաթե գոթի կտավորը գերմանացի վաճառող կներգրավեն եվրոպես թուրքական։ Ներքին ցանես հուշեց, որ պիտի ցերք բերեմ ատ գոթին։ Սխալվեցա։ Վրան հայերեն եմ տարերն են եւ արաբերեն քրություն, որը կթարգմանվի վան։ Ատ օրվանը սկսեցա հայկական արծաթագործության պետակրկրվել։ Լրագողներու այն հարցը, որտեղ են հավասի դեղեկություն կհավաքեն, Համլետ Հովսեփյան պատասխանած է, որ Արևմտյան Հայաստան արծաթագործության արհեստին աթարցած է Ամերիկա բնակրող Հովսեփ Թոքատն իր հայ արծաթագործ վարպետների քիրքին մեջ, անշնորհիվ է ծանոթացած հայկական զարդերուն։ Ամեն անգամ Արևմտյան Հայաստանի մեջ թուրքական թանգաներ այցելելիս մեզ ցավ է ապրած, քանի որ հայ վարպետներուն աշխատանքներ ներգրավված են որպես թուրքական կամ լավագույն պարագային Օսմանյան մշակութային մաս։ Ի հետ ու գստատոր մեր թանգաները գրեթե ոչինչ չեն գտնել, չնայած պահոցները հարուստ հավաքածու ունինք։ Հայաստանի պատմության թանգարան պոակին եւ բրիտանական թանգարանի միջև ցերկվելված պայմանավորվածության շնորհիվ 2024 թվական սեպտեմբերին առաջին անգամ Երևանի մեջ ցուցադրվելու է բրիտանական թանգարանը բահվող Անահիտի ցուհուն արձանը, գահիտնել զբոսաշրջության կոմիտեին։ Անահիտ Ասվածուհուն Պաշտամունք Հայկական Լեռնաշխարհի սկիզբը առաջան հիշելի ժամանակներին եւ սերդոյն առնչված է Մայրության Պաշտամունքը։ Անահիտին գլխավոր դաճարը կգտնվեր Բարձր Հայկին Եգեղի ածքավարը Երիզավանը։ Դաճարը կողոտված է մեր թվարկությունն առաջ 34 թվականին Ռոմացի զորավար Մարկոս Անտոնիոսի աշխավանքին ատել։ Անոր զինվորները Անահիտին վիթխարի ոսկե ցույլ արձանը կոտրած բաշնացեն իրարու մեջ եւ դարացրում։ Լուրեն դարացված թե Անահիտին արձանի վրա հարձակված առաջին զինվորը կուրացած, այնուհետև խելակարված ու մահացած է։ Բրիտանական թանգարանը բահվող մասունքները հայտնաբերված են 17-րդ դարին վերջին երզնկային մեջ քյուղացումը կողմեն հողագործական աշխատանքներ կատարելու նատեն։ Արձանի մասունքներն ինչ-ինչ հանգամանքներ են տեղափոխված են Անգլիա, իսկ Գրոնլանդը կգտնվի Հայաստանի պատմության թանգարանը։ Ձեր ավարտին կունկնդրին գիերք կարմի Քրիստինային գադարմապ մացեք փարիավ։ Չեք օրակ դարմի արջի